Կենտրոնի եթերում անցու դարձն ամփոփելու պահն է։ Խոսենք օրվա ամենահետաքրքիր թեմաների մասին, կծանոթանանք մամուլի ուշագրավ հրապարակումներին բարի երեկո։ Արցախի կարգավիճակը պետք է որոշվի բանակցություններում։ Ազատություն ռադիոկայանին տված հարցազրույցում ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանը պատասխանել է Բաքվի առաջարկներին։ Այսինքն համաձայն եք ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականը։ Մենք կարծում ենք, որ դա որպես նախապայման նույնիսկ իմաստ չունի առաջադրել Հայաստանի առաջ, որովհետև դա արդեն կայացած փաստ է։ Դուք ինչ նկատի ունեք Ադրբեջանի տարածք ասելով, որ նկարտումներ չունի Հայաստան այդ տարածքների նկատմամբ։ Խոսքը գրում է հենց այն առաջարկի մասին կամ այն կետի մասին, որը դուք քիչ առաջ նշեցիք, որը որ Ադրբեջանի կողմից Հայաստանի ներկայացված 5 կետերից մեկն է, եւ սրա վերաբերյալ Հայաստանը կրկնում եմ իր դիրքորոշումը հայտնել է, մասնավորապես որ արդեն իսկ այդ որ այդ գործընթացը իրականացված փաստ է եւ դեռևս դա 1991 թվականին տեղի է ունեցել եւ հետեւաբար նմանատիպ պահանջ առաջ քաշելը տրամաբանական չէ առնվազն։ Պարոն Աղաջանյան, Ադրբեջանը մեկ անգամ չի ասել, որ Ադրբեջանի տարածքի ամբողջ լեռնային Ղարաբաղը։ Եվ այստեղ եւս կարծում եմ մեր դիրքորոշումը այդ դիտարկմանը եւս արձագանքում է եւ փակում է հարցը հետեւյալ համատեքստում. Արցախի տարածքը մենք երբեւե կամ Ադրբեջանի տարածքային ամբողջականության նկատմամբ երբեւե Հայաստանը որևէ նկարտումներ չի ունեցել եւ խոսքը կրկնում եմ գնում է Արցախի բնակչության, հայ բնակչության իրենց ծննդավայրում անվտանգ ապրելու իրավունքն է։ Ադրբեջանցի զինվորականները մոտ 1 կիլոմետր առաջ են եկել, հարմար տեղավորվել եւ վրաններ տեղադրել Սյունիքի ներքին հանդ բնակավայրի հարևանությամբ։ Գյուղի վարչական ղեկավարն էպիկենտրոնի հետ զրույցում ներկայացրել է, թե ուր են հասել թշնամու ստորաբաժանումները։ Գյուղապետը այս լուրը հաղորդել է, իսկ ահապաշտպանության փոխնախարարը հերքել։ Իսկ ազգային անվտանգության տնօրենի տեղակալը անդրադարձել է լայնածավալ գործողություններ սկսելու հավանականությանը։ Որևէ տեղ առաջ խաղացման հետ կապված որևէ խնդիր Ես այս պահին առավոտ պահից այստեղ եմ եւ եթե նման բան լինի, ես ձեզ նորից ասելու եմ, որ մենք արագ որևէ բան հնարավոր չէ Հայաստանում թաքցնել։ Բնականաբար եթե նման խնդիր լինի, անպայման պաշտպանության նախարարությունը իր հատվական կայքով կներկայացնի այս պահին իրավիճակը կայուն է, սակայն չի կարելի բնորոշել, որ խնդիր չկա։ Իրավիճակը ոչ, Հայաստանի սուվերեն տարածք չեն մտել։ Կապա-Մեղրի ճանապարհային հատվածը, որի մասին որ խոսում են, ադրբեջանցիները առաջ խաղացում ունեցել են մոտ 1 կիլոմետր։ Հանդի գյուղապետ, պատերազմը միշտ հնարավոր է, սակայն կոնկրետ այս պահի դրությամբ մենք չունենք տեղեկատվություններ, որ պետք է մոտ ժամանակներս պատերազմ սկսի։ Բանակում արդյոք ունենք հերադիտակի պակաս, Հայկ Սարգսյանն է հետաքրքրվել պաշտպանության փոխնախարարից, իրեն նման լուրեր են հասել։ Երեկ օրինակ իմ հարազատ քույրը ասաց, որ Facebook-ում տեսել է մի երիտասարդ տղայի գրառում, որ դիկերում հերադիտակների խնդիր կա ու ունենք դիկերքեր, որտեղ հերադիտակ չունենք։ Իմ հարազատ քույրը գումար է փոխանցել, որպես այդ խնդիրը լուծվի ու նաև ինձ որպես պաշտպանության հանձնաժողովի անդամի ասաց, որպես այս խնդիրը բարձրացնեմ, կա արդյոք նման խնդիր, որ ունենք մենք արդյոք դիրքեր, որոնք հագեցած չեն հերադիտակներով եւ թշնամու առաջխաղացումը չեն կարող ֆիքսել։ Չեմ բացառում, որ ինչ որ մի դիրքում իրենց տրամաբանությամբ պետք լինի իրենց 3 հերադիտակ, բայց ունենան 2-ը կամ ուզեն ունենալ ավելի լավը, ունենան մի քիչ ավելի վատը իրենց պատկերացում, բայց ընդհանուր առմամբ սրանք խնդիրներ են, որոնք ամենօրյա այսպես հսկողության տակ եւ գոնե հերադիտակի մասով կարող եմ ասել, որ եթե ձին ծառայողը բարձրացնի այդ խնդիրը, արագ այդ խնդրին լուծում կտրվի։ 40 տարեկան տղամարդուն թոշակառու դարձրու է, հետո կինն էլ այդ տարիքում նոր ծաղկում է։ Խորհրդարանում Տիգրան Աբրահամյանի նախագիծը քննարկելիս հայտարարել է իշխող խմբակցության պատգամավոր Քրիստինե Պողոսյանը եւ իր կենսագրությունից տվյալներ հրապարակել։ Ես անձամբ
երկրորդ երեխայիս ծնվելուց հետո երկրորդ բարձրագույն կրթություն եմ ստացել, 30 տարեկանում երրորդ տղայիս ծնվելուց հետո 4 արհեստ ու արհեստ եմ սովորել, 4։ Իդեպ Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչյանի իշխանության օրոք։ Պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնում այդպես էլ չնշանակվելուց հետո Արթուր Ղազինյանը դուրս է եկել հանձնաժողովից։ Այսօր նա որպես հանձնաժողովի անդամ առաջին անգամ մասնակցել է պետաիրավական հարցերի հանձնաժողովի նիստին։ Որևէ մեկը կփորձի ինքը ավելի հայրենասեր ներկայանալ, դիմացինին փորձելով պիտակավորել զանազան պիտակներով։ Ինչիա բերել է քննարկում, ինչ, ասենք… Երևանի քաղաքապետարանը արդյոք քայլեր է ձեռնարկում արցախցիներին օգնելու համար։ Ավականո անդամները այսօրվա նիստում անդրադարձել են նաև Արցախում ստեղծված իրավիճակին։ Արդյոք դուք կապի մեջ եք Արցախի մեր գործընկերների հետ և արդյոք Երևանը պատրաստվում է ինչ-որ կերպ օգնել Արցախի ժողովրդին դիմակայելու Ադրբեջանի հերթական հակահումանիստական այս քայլին, որը անշուշտ ուղղված է Արցախի հայաթափմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Ավգարյան։ Այո, խնդրի մասին կարծում եմ բոլորս տեղյակ են, կառավարությունը նույնպես տեղյակ է, ես կապի մեջ եմ իմ գործընկերոջ հետ, այս պայդրությամբ, որպես այդպիսին աջակցության կարիք չկա։ Ես ուզում եմ մեզ բոլորից հիշեցնել, որ մինչև ամենայն հարգանքով բոլոր հուշատախտակների, փողոցների անվանակոչությունների, նախագծերի հանդեպ, բայց մենք այսօր օրակարգում չունենք կարևորագույն մի հարց, որևէ կեր իսկապես արցախցիներին, Ստեփանակերտը Հայաստանի երկրորդ մայրաքաղաքն է և մենք որևէ կեր, որևէ միջոց չենք ձեռնարկում։ Դուք ասում եք, կառավարությունը խնդրին տեղյակ է, մենք խոսել ենք, աջակցության կարիք չունեն։ Ինչ ասել է աջակցության կարիք չունեն։ Այդ մարդիկ ուղղակի տաք ճաշ ուտելուց բռնած ամեն ինչի կարիք ունեն։ Ես չգիտեմ, առաջարկում 5000 դրամա, 6000 դրամա փոքրիկ էլեկտրական տաքացուցիչներ կամ էլեկտրական գազոճախ, գազոճախ չգիտեմ, էլեկտրական դրա ոնց է կոչվում, ցանկացած բանով մենք այստեղ ուղղակի այսօր ծաղիկ ենք նկարում, բանտիկներից ենք խոսելու, բայց քանի որ կա այնտեղ լուրջ խնդիր, մենք որևէ հոդվածով գումար չենք նախատեսում։ Հին Երևանցու փողոցում մեքենա կայանելու համար 1000 դրամ են վերցնում, ով չի տալիս փողը, մեքենան խազում են։ Այս մասին էլ ահազանգել է ավականու անդամն ու Արթ Վարդանյանը։ Ես ինքս չեմ կարողացել կայանել այնտեղ, շատ մեծ բանավեց սկսեց անպարկեշտ բարերով այդ մարդու կողմից, որ դու ով ես մոտարապես, և նրանք նաև ավտոմեքենաները, այդ որ ասում եք ինչ են անում, ասեմ ինչ են անում, խազում են ավտոմեքենաները և բոլոր տեսակի շանտաժներով, այսինքն չկա իմ շրջապատում մարդ, ծանոթ, ով այդտեղ կանգնելուց 1000 դրամ չի վճարում, որովհետև մտավախությունն են իրանց մեքենան փչացնելու։ Ուկրաինայում ռազմական գործողությունների մեկնարկից ի վեր մահացել է 10 հայ, նրանք հիմնականում քաղաքացիական անձինք են, զոհվածները Չոնգար, Խերսոն, Մարիուպոլ, Խարկով, Կրիվոյ-Ռոգ, Կիևի մարզի Իրպեն շրջաններից են։ Նաև հաղորդվում է, որ հայազգի զինվորը մահացու վնասվածք է ստացել, երբ փորձել է փրկել գիտակցությունը կորցրած ընկերոջը։ Ինչ են գրել թերթերը մարտի 15-ին, մի քանի հրապարակում էլ մամուլից։ Հրապարակում կարդում ենք. Արցախում վերջին օրերի սահմանային լարվածությունը ոչ թե սովորական լարում է ադրբեջանական կողմի հերթական սադրանքը, այլ հատուկ օպերացիա։ Արցախից մեզ հայտնում են, որ հակառակորդը մի քանի օր շարունակ թիրախավորել և հատուկ գործողություններով փորձում է տիրանալ Խրամորդ և Խնապատ գյուղերի արանքում գտնվող բարձունքին։ Խոսքը քարագլուխ բարձունքի մասին է, որի վերահսկողությունը ստանալով հակառակորդը ամբողջ ասկերանը կվերցնի իր նշանառության տակ և շատ կհեշտանա Ստեփանակերտը գրավելը։ Այս պատճառով էլ արդեն մի քանի օր է իրենց գյուղ են վերադարձել բազմաթիվ խրամորցիներ, որոնք տարհանվել էին կրակահերթերի առաջին օրերին։ Հակառակորդի ծրագիրը շատ պարզ է՝ գյուղերը դատարկել, ապա մտնելու տիրանալ այդ բարձունքին։ Ժողովուրդը գրում է. Մինչ Արցախը կանգնած է հումանիտար աղետի շեմին և այնտեղ ապրող երեխաները զրկված են անգամ կրթություն ստանալու տարական իրավունքից, Հայաստանի ազգային ժողովի պատգամավորները որոշել են հավաքվել տաքուկ անկյունում աղվերանում, քննարկում կազմակերպել կրթության մասին ու ոչ ավելի, ոչ պակաս պատգամավորներ հրավիրել նաև Արցախից։ Արցախ գնալու, այնտեղ որևէ կերպ օգտակար լինելու և խնդիրներին լուծում գտնելու փոխարեն զբաղված են այլ նիստեր անելով։ Խոսքը ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական
հանձնաժողովի մասին է, որի անդամները նախ 2 օր նիստ կանեն Երևանում, ապա 18-ին եւ 19-ին կմեկնեն Աղվերան։ Այս առընչությամբ ժողովուրդ օրաթերթի հետ զրույցում Արցախի խորհրդարանի պատգամավոր Մետաքսե Հակոբյանը հայտնեց, որ իրեն էլ են հրավիրել, սակայն ինքը մերժել է հրավերը, իսկ զբանը առաջարկելով տեղափոխել օրը։ Ինչ կրթության հարցով քննարկում, երբ Արցախում երեխաները զրկված են կրթության իրավունքից դեռ անհասկանալի ժամանակով, ու իրենք որոշել են ՏՏ ոլորտ քննարկել հաճելի մթնոլորտում։ Ես մերժել եմ հրավերը, նշեց նա։ Հրապարակը գրում է. Զենքի մատակարար Դավիթ Գալստյանի պատրոն Դավիթի վերաբերյալ 3 դատարանն անսպասելի որոշում կայացրեց, 50 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ արձակեց։ Գալստյանն ասում է ազգային անվտանգության ծառայությունում հարուցված անպիտան հրթիռների գործով ու մեղադրվում է շուրջ 4-7 միլիոն դոլար հափշտակելու եւ այլ վտանգավոր արարքներ կատարելու համար։ Այդ գործով կալանավորված են նաեւ պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը, գլխավոր շտաբի պետի նախկին տեղակալ Ստեփան Գալստյանը եւ Ավետիք Մուրադյանը։ Դատարանը կալանքի տակ թողեց մյուս անբաստանյա ներին մերժելով պաշտպանական կողմի միջնորդությունը։ Տեղեկություններ կան, որ պատրոնին ազատել են, քանի որ տևական ժամանակ է, կարելի ասել, ասացված է զենքի գնման գործընթացը։ Ոչ ոք չի կարողանում զենք ներկրել Հայաստան, և Գալստյանին ստիպված են ազատել, որ օգտվելով նրա կապերից վերսկսեն ներկրումը։ Հաստը գրում է. Երեք հայտնի դարձավ, որ Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը նշանակվել է հատուկ հանձնարարություններով դեսպան։ Օրենսդրությամբ հատուկ հանձնարարություններով դեսպանները նշանակվում են միջազգային հարաբերություններում որոշակի խնդիրներ լուծելու նպատակով։ Ներկայումս Հայաստանը կանգնած է բազմաթիվ մարտահրավերների առջև, որոնց Հայաստանի իշխանություններն իրենց կադրային բազայով ի վիճակի չեն դիմագրավել։ Ըստ այդմ էլ մեր ունեցած տեղեկություններով Նիկոլ Փաշինյանը փորձում է ուժեղացնել դիվանագիտական ճակատը եւ այս տրամաբանության մեջ է եղել Էդմոն Մարուկյանի նշանակումը։ Մեր աղբյուրների փոխանցմամբ Փաշինյանն այսպիսով փորձում է իդեմս ԼՀԿ-ի ու Էդմոն Մարուկյանի ունենալ դաշնակից ներքին դաշտում և կռիվ տվող արտաքին ճակատում։ Եվ եղանակ, ջերմաստիճանը 16-ից 17-ի գիշերը աստիճանաբար կնվազի 6-ից 9 նիշ, 18-ից 20-ը ժամանակ առ ժամանակ սպասվում է ձյուն, մարտի 16-ից 17-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օրվա լրահոսում անցուդարձ անելու հնարավորությունները սպառվեցին, խաղաղ երեկո եմ մաղթում, ցտեսություն։